Գյումրիում նախագահ պատվարժան դատավորներ մեծ պատիվ է ելույթ ունենալ Հայաստան Հանրապետության անունից։ Երեք հարցի կամ դառնամ։ Դատարանի առևտրի իրավազորությունը, հայցվող իրավունքների արժանահավատությունը և այդ իրավունքների և հայցվող միջոցների միջև կապը։ Առաջին կետով դատարանի իրավազորությունը։ Մանրակրկիտ վերլուծության կարիք կա 2021 դեկտեմբերի 7-ի որոշման մեջ, ինչպես միջանկյալ միջոցների կառավարելը վերաբերել, դատարանը եզրակացրեց, որ արևելույթ ունի իրավազորություն քննելու այս գործը։ Դատարանը հիմքեր չտեսավ 2023-ի փետրվարի 22-ի եզրակացության մեջ վերանայելու համար այդ եզրահանգումը։ Ներկայումս էլ այդ եզրակացությունը վերանայելու պատճառ չկա։ Հանգում եմ երկրորդ հարցին. ինչ կարող են արժանահավատ հայցվող իրավունքները։ Ես չվերադառնում, պետք է հիշեցնեմ իրավազորությունը և նախադեպեն պրակտիկան 41-րդ հոդվածով իրավազորության իրականացման շրջանակում։ Սույն գործի համատեքստում դատարանն արդեն հնչել է, որ կոնվենցիայով նախատեսված և Հայաստանի կողմից հայցվող իրավունքները իրապես արժանահավատ են իրագործելի։ Դատարանը այս պարագայում ստացել է նույն պահանջը։ Սույն դիմումով խնդրում ենք պաշտպանել և պահպանել մի շարք իրավունքներ կոնվենցիայի 2-րդ, 3-րդ, 5-րդ, 6-րդ և 7-րդ հոդվածով նախատեսված իրավունքները Լեռնային Ղարաբաղի հայ ազգի անձանց համար, մասնավորապես այն ավելի քան 100 անձանց անձանց, ովքեր հակտադրված են եղել փախչել Հայաստան, հանցակավատիվ անձանց համար, ովքեր մնացել են Լեռնային Ղարաբաղում, և նրանց համար, ովքեր ապօրինաբար ազատազրկվել են Ադրբեջանի կողմից։ Էթնիկ հայերի բոլոր այս խմբերի նկատմամբ պետրականության տարբեր ձևերի հիմքում հենց էթնիկ ծագումն է, և որպես այդպիսին դրանք ամբողջովին համապատասխանում են կոնվենցիայի իրառության առաջին հոդվածով նախատեսված շրջանակին։ Կարևոր է նաև այն, որ Հայաստանը ցգտում է պաշտպանել Լեռնային Ղարաբաղի հայ ազգիների էթնիկ զտումից, որը ենթադրում է, որ Կոնվենցիայի համաձայն կա բովանդակային պարտավորություն։ Ես հիմա կամրադառնամ այս իրավունքներին, էթնիկ զտման չենթարկվելու իրավունքը, կքննարկեմ և հետո կքննարկեմ կոնկրետային իրավունքները, որոնց պաշտպանությունը հայցվում է անապապես։ Այդ հայերը, որ էթնիկ զտում եզրույթը նշանակում է տարածքը էթնիկ տեսանկյունից միատեսակ տասնի տարածքը կիրառելով ուժ կամ ահաբեկում, այդվում սպանության, ոչնչացման կամ մահական ձերբակալման և ազատազրկման ատրտադատական միջոցով հարկադրաբար տեղահան ունելով քաղաքացական բնակչությանը, հարկադրաբար ռազմական հարձակումների կամ դրանց սպառնալիքների միջոցով քաղաքացական բնակավայրերի նկատմամբ և ոչնչացնելով կույքը, դա կարող է նաև իրականացվել ոչնչացնելով մշակութային հուշարձան կամ կրոնական հուշարձանները, մասնավորապես օրինակ ստեղծելով կյանքի համար բացասական պայմաններ։ Անձնաժողովը հայտարարել է, որ այդ պրակտիկան հակասում է կոնվենցիայի սկզբունքներին։ Հիմնավորապես խախտվում են այս կերպ կոնվենցիայով նախատեսված բոլոր հիմնարար սկզբունքները։ Պարոն Մարտինը ներկայացրեց, որ գրեթե բոլոր հայ ազգիները հուպված են եղել դուրս գալ Լեռնային Ղարաբաղից զուտ ռասայական հիմքերով։ Ադրբեջանի վերջին հարձակման ընթացքում և դրանից հետո սերմանվել է ապելություն հայ ազգիների նկատմամբ, ստեղծվել են կյանքի համար անբարենպաստ պայմաններ Լեռնային Ղարաբաղում, իրականացվել են քաղաքացական անձինք և քաղաքացական ենթակառուցվածքը, ոչնչացվելուն մշակութային հուշ և կրոնական հուշարձանները, խորհրդանիշները և գերեզմանները, կամայականորեն ազատազրկվել են հայ ազգիները և օգտագործվել է ուժ և ահաբեկում նրանց տարածքից հեռացնելու համար։ Ավելին, բավարար պաշտպանություն նախատեսված չի եղել, որպեսզի հայ ազգիները վերադառնան և ապահովեն Լեռնային Ղարաբաղում մնացողների իրավունքները, հիմնականում տարեցները և հիվանդները։
especially leading political forces. Գաբրիելը մատկապես նրանց, ովքեր ազատ եղել են, այլ մատկապես առաջատար քաղաքական գործիչ են, քանի որ էթնիկ զտումը Սերդով նախատեսած բոլոր սկզբունքների խախտումը եւ որովհետեւ Ադրբեջանը ներկայումս խորացնում է այս խախտումը Այսինքն կոմից հայցվող կոնվենցիոն իրավունքները բոլորը հիմնավորեն եւ արժան ավատ Բայց եթե կասկած չմնա հիմա ես 1+1 կքննարկեմ այդ իրավունքներից յուրաքանչյուրը եւ համառոտ կբացատրեմ թե ինչ են որովհետեւ այդ իրավունքները արժան ավատ Առաջինը Պետականության ընդհանուր արգելքը, որը նախատեսված է 2-րդ թվականի առաջին մասի նախաբանում, ինչպես նաև A, B և E ենթակետերում։ Պետականության ընդհանուր արգելքի խախտումն այստեղ ակնհայտ է։ Ամերիկան 100,000 հայազգիների հարկադիր տեղահանությունը, այդ թվում 30,000 երեխաների, ինչպես նաև նրանց վերադարձի համար բավարար պաշտպանության բացակայությունը առաջացնում է նշված պարտավորության խախտում։ Պարտավորությունն է չկատարել եւ չիրագործել ռասայական հետրականություն անձերի, անձնախմբերի եւ կառույցների նկատմամբ։ Նմանապես խորացնելով հայազգիների հարկադիր տեղահանությունը Ադրբեջանը Հովանավորում պաշտպանում կամ աջակցում է ռասայական խտրականությանը խախտելով 2-րդ թվականի առաջին մասի B կետը եւ խորացնում է ռասայական փառակտումը խախտելով 2-րդ թվականի առաջին մասի E կետը Ադրբեջանի կողմից 2-րդ թվականի 2-րդ մասով նախատեսված իր պարտավորության ընթացիկ խախտումը նույնպես ակնհայտ է եւ չի ապահովվում արդյունավետ եւ փաստացի հավասարություն ես որ ակնհայտորեն անհրաժեշտ է հատուկ պաշտպանություն նախագահ Ալիևը հայտարարել է որ Դեռ Ղարաբաղում ապրող էթնիկ հայերը չեն ունենա որևէ կարգավիճակ, որևէ անկախություն եւ որևէ հատուկ արտոնություններ։ Սոմիթա 3-րդ հոդվածով մասնավորապես արգելվում են ռասայական կտրականության բոլոր ձևերը բոլոր երկրներում եւ այս տեսակի բոլոր գործելակերպերը։ Էթնիկ զտման պրակտիկան Լեռնային Ղարաբաղում հենց ռասայական առանձնացման բնույթ ունի։ Էթնիկ զտումը բնորոշվում է ծանրության այնպիսի աստիճանով, որն ավելին է, քան էթնիկ առանձնացումը, էթնիկ զտումից պաշտպանված լինելու իրավունքը, հետևաբար էլ ավելի արժանահավատ է եւ հիմնավոր 3-րդ թվացի ներքո։ Այժմ խոսեմ էթնիկ հայերի 5-րդ թվացով նախատեսված իրավունքների հիմնավորվածության մասին։ 5-րդ թվացի առաջին մասով պաշտպանված է դատական և այլ արտադրական մարմիններում հավասար վերաբերմունքի իրավունքը։ Բոլոր նախկին նախագահները, Պարսաստիճան, Պաշտոնյա, այլ պաշտոնյաները եւ ռազմական ազգագազմ Լեռնային Ղարաբաղի այս պայն մնում են ազատազրկման մեջ, կերծ մեղադրանքների հիման վրա։ Ադրբեջանը նաեւ հայտարարել է, որ բազմաթիվ այլ էթնիկ հայերի է նախատեսում ձերբակալել։ 3-րդ հատվածի B մասով պաշտպանվում է անձի անձեռնմխելիությունը եւ պետության կողմից անձի պաշտպանությունը մարմնական վնասումից, սակայն բռնությունը եւ մարմնական վնասի պատճառումն են հենց բնորոշում էթնիկ հայերի նկատմամբ Ադրբեջանի վերաբերմունքը։ Ցավոք, այդ մասին Եվրոպական մարդասիրողների դատանը մի քանի դատավճիռներ է կայացրել, ամենավերջինը հոկտեմբերի 5-ին։ Միջազգային մոնիտորինգային անկախ առաքելության բացակայության պայմաններում ինչպես կարող են նրանք իրենց ճակատագիրը վստահել հենց այն իշխանություններին, որոնք խոշտանգել եւ արտադատական կարգով սպանել են այս մարդկանց տասնամյակներ շարունակ։ Ուստի ընդհանրիկ ռիսկ կա, որ այն էթնիկ հայերը բռնության կենթարկվեն եւ մարմնական վնաս կգրեն եւ նրանց 5-րդ հատվածի B մասով նախատեսված արժանահավատ իրավունքները հիմնավոր իրավունքները կխախտվեն։ 5-րդ հատվածի D մասով պաշտպանվում է տեղաշարժի ազատության իրավունքը պետության սահմանների ներսում։ Նմանապես 5-րդ հատվածի D մասի 2-րդ կետով պաշտպանվում է ցանկացած երկրից հեռանալու, այդ թվում սեփական երկրից հեռանալու եւ սեփական երկիր վերադառնալու իրավունքից հավասարապես օգտվելը ինչպես Տիկին Մակդոնալդն այսօր կմարամասնի Ադրբեջանը ակտիվ քայլեր է ձեռնարկում որպեսզի իմաստազուրկ դարձնի վերադարձի իրավունքը տեղահանված անձանց համար Ադրբեջանը հրավով խախտում է 5-րդ հատվածի D մասի առաջին եւ երկրորդ ենթակետերով նախատեսված արժանահավատ իրավունքները 5-րդ հատվածի D մասի 7-րդ կետով պաշտպանված է մտքի խղճի եւ կրոնի ազատության իրավունքը Պալ Մարտինը ասաց թե ինչպես է Ադրբեջանը
ոչնչացրել մեծ խաչը Ստեփանակերտի արևմտյան գտնվող քաղաքներին Գագաթին Ադրբեջանը նաև հայերին թույլ չի տվել այցելել ազգականների կերեսմաներ եւ ինչպես մանրամասնորեն բացատրված է Հայաստանի հուշագրում Ադրբեջանը բազմիցս կերցել կամ ոչնչացրել հայկական կերեսմանատներ եկեղեցիներ եւ այլ հուշարձաններ Լեռնային Ղարաբաղում եւ տանելով Ադրբեջանը հաղթել են 3-րդ հատվածի դե մասի 7-րդ ընդհանրապես նախատեսված հիմնավոր իրավունքները այժմ շարունակեմ խոսել սոցիալական իրավունքների մասին մասնավորապես բնակարանի իրավունքի եւ հանրային առողջապահության բուժօգնության սոցիալական ապահովության սոցիալական ծառայությունների իրավունքի խախտումների մասին որոնք պաշտպանված են կոնվենցիայի 5-րդ հատվածի Ե մասով Պոլ Մարտինը ասաց որ Լեռնային Ղարաբաղի քաղաքացական բնակավայրերի առողջապահական համակարգի եւ սոցիալական ծառայությունների վրա Ադրբեջանի հարձակումը ունեցել է անմիջական հետևանքներ ինչպես Տիկին Մակդոնալդը կմանրամասնի տեղահանված էթնիկ հայերը մնում են ծայրահեղ փոցերի վիճակում Բնակարանի իրավունքը մասնավորապես նույնպես խախտվում է, քանի որ Ադրբեջանը մտադիր է շուտով սկսել էթնիկ ադրբեջանցիներով վերաբնակեցնել տարածքները, որոնք նախկինում բնակեցված են եղել էթնիկ հայերի կողմից, ինչը արդեն Ադրբեջանն արել է Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո իրեն հասած տարածքներում։ Ավելին անցյալում Ադրբեջանի հայերը Են օգտվել իրենց գույքային իրավունքների պաշտպանությունից եւ ամեն հիմք կա հավատալու, որ նույնը նաեւ հիմա տեղի կունենա։ Կոնվենցիայի 6-րդ հատվածով նախատեսված է ռասայական խտրականության գործողությունների դեպքում պաշտպանության միջոց ունենալու իրավունքը։ Ինչպես Հայաստանի հուշագրում ներկայացված եւ եվրոպական ռասիզմի եւ անհանգստության եվրոպական հանձնաժողովի կոմիսիայի վերջերս հաստատվել է, որ էթնիկ հայերի համար արդյունավետ պաշտպանության միջոցները նախկինում երբևէ չեն եղել եւ ուստի կա իրական ռիսկ, որ այդ իրավունքները հիմա եւս չեն ապահովվի եւ վերջինը 7-րդ հատվածով մասնակից պետությունները պարտավոր են անմիջապես արդյունավետ քայլեր ձեռնարկել պայքարելու համար կանխարգալ վերաբերմունքի դեմ, որը հանգեցնում է ռասայական խտրականության եւ ապահովել փոխանցման բուժողություն եւ բարեկամական հարաբերություններ ազգերի եւ ռասայական կամ էթնիկ խմբերի միջեւ։ Ադրբեջանը այս ուղղությամբ որևէ նման ջանք չի գործադրել ընդհակառակը։ Շարունակաբար սերմանել է ատելություն եւ անհանդուրժողություն էթնիկ հայերի նկատմամբ։ Այժմ համարոտ ներկայացնեմ վերջին ասելիքս, ինչ կապ գոյություն ունի վերոյշալ իրավունքների եւ հայցվող միջոցների միջեւ։ Հայցվող միջանկյալ միջոցները, որոնք Պրոֆեսորներ Մարֆին եւ Դարժանը կվերուսենակեն այսօրեն կապված են այն իրավունքների հետ, որոնց պաշտպանությունն ենք հայցում այստեղ, քանի որ միջոցները ԹՏԱՆ-ի կողմից ցուցվելու դեպքում կերաշխավորեն հենց այդ իրավունքները։ Էթնիկ հայերի հարկադրական ելքը անխելը եւ նրանց անվտանգ վերադարձի պայմաններ ստեղծելը կդադարեցնեն էթնիկ զտումը եւ դրա կորացումը։ Հիմա որ ամբողջովին հակասում է կոնվենցիայի նպատակին եւ առարկային։ Լեռնային Ղարաբաղի ներկայիս կամ նախկին քաղաքական ներկայացուցիչների կամ ռազմական անձնակազմի կազմում փաշիչ գործողություններից ծեռնպահ մնալը նույնպես կապահովի 5-րդ հատվածի Բ մասի ընդհանրիկ հակնայք խախտումների դադարեցումը։ Հայցվող միջոցները բոլորը կապված են այն իրավունքների հետ, որոնք հնարավոր է հիմնավոր ճանաչվեն գործիքներության քննության արդյունքում։ Տիկին նախարարը խնդրում է իմ խոսքը փոխանցել իմ գործընկերոջը Տիկին Ալիսոն Մակդոնալդին, շնորհակալ եմ ուշադրության համար։